Քանի որ գորգերից, փայտերից, մետաղներից մենք լիովին գաղափար չենք կազմում, դրա համար մեզ օգնելու է էքսկուրսիավոր Աստղիկը, եկեք ծանոթանանք ու սկսենք։ Նախշիչներ են կամ գաթանախշիկներ, որոնցով արդեն բնականաբար գաթայի վրա ենք նախշեր անում եւ յուրաքանչյուր ընտանիք ունեցել է իր բնորոշ առանձին գաթային նախշը եւ երբ տոնորերին միմյանց գաթային նվիրում այդ սեղանին դրված գաթաներից արդեն պարզ էր թե որ ընտանիքն է արդեն եկել տոնին եւ փայտ եւս որոշ տեղերում կամ բայց առանձին ցուսասրահներ չկան Էլի աղամաններ են, այս դեպքում արդեն կանացիա կերպ աղամաններ են կանվանում, այստեղ եթե ուշադիր լինեք, կնոջ դեմք ունեն սովորաբար ու ներքևում ավելի մեծ օրինակներ ունենք իրենց։ Ոսրանք երբեմն կապվում են նաև Անահիտ Աստվածուհու պաշտամունքի հետ, ծպտյար պաշտամունքի հետ, իհարկե որովհետև քրիստոնեության ընդունումից հետո եւս նմանատիպ այսպես աղամաններ համադրված են նաև գթալների կախիչի հատվածներով, բայց գթալների համար սովորաբար այսպիսի առանձին գթալամաններ են օգտագործել, գթալաման կամ գթալնոց։ Եվ ասում են, որ դրանում գտնվող այս գթարների շերեփների քանակը հավասար է եղել ընտանիքի անդամների թվին, իսկ յուրաքանչյուրը իր տեղը ուներ այդ գթալամանի մեջ, ասում են, երբ աղջիկը ամուսնանում էր, իր հետ իր գթալը տանում էր, դնում էր նոր տան գթալամանի մեջ, երբ ընտանիքում երեխա է ծնվում, փոքրիկ գթալ են ավելացնում այստեղ, խոսքով ընտանիքի այսպես խորհրդանիշն էին դառնում։ Ուրեմն մեր մեծ երկու շերեփների վրա Թումանյանի հեքիաթների սյուժեներն են պատկերված, որոնց այսպես կարող եք հետևել։ Այստեղ մի կաթիլ մեղր է եւ սուրբիկ որս կան։ Եվ կենտրոնի նմուշը, որ երրաքանդակ է, հա, որպես այդպեսին էլի գթալի ուրվագիծ ունի ներքևի հատվածում, բայց որպես այդ նմուշ այսպես քանդակ է, որի հեղինակը իդեպ մասնագիտության բռնցքամարտիկ է եղել, ու նմուշների մեծ մասը պատրաստել են վարպետներ, որոնք իրականում չեն եղել դրա մասնագետը, բայց կարողացել են ֆանտաստիկ նմուշ ստեղծել։ Ինքը մենք էլ շանսեր ունենք։ Բոլորս դրա համար է հենց ինքը ժողովրդական արվեստ, այսինքն պարտադիր չի պրոֆեսիոնալ լինել, որպեսզի նման բաներ ստեղծեն։ Այնտեղ վերջում էր ասում, «Պարի, իր միջև ողջ հայերին դու ամբարես, եւ այս պարը մասիս լեռան լանջին պարես»։ Այդ հայտնի մասնագիտությունն է։ Կենտրոնում էլի հավերժության նշանն է եւ նորը խաղողը, որ գիտեք, ամենատարածված խորհրդանիշներից են հայկական, բայց ոչ միայն հայկական նաեւ։ Այս երի մասած Ռուբեն Հաֆերձյանը չի մասնագիտության օթաչու է եղել ինքը։ Առաջին նախադասությունը գիտեք, որը որ թարգմանվել է հայերեն Աստվածաշնչից եւ ելի հավերժության նշանը, այստեղ փոքրիկ այս ծաղիկը իր կարելի ասել ստորագրությունն է, իր գործերի վրա հանդիպում է։ Հետարքի շո առածվածային թրջնի մարմնով կնոջ գլխով այսպես հակտներ, որոնց հայկական արվեստում կոչվում են հուշկապարիկ, մանրանկարչության մեջ է հիմնականում շատ-շատ հանդիպում, բայց համաշխարհային էլի լեգենդներից հունական նաեւ էլի հայտնի որպես սիրեններ, այդպես գուցե ձեզ ավելի ծանոթ կլինի։ Քրիստոնեական մեկնաբանությամբ հայկական այսպես տեսանկյունից խորհրդանշում են հավատի ճիշտ ճանապարհին դեռ չեկած մարդկանց, հա, այսինքն իրենք էլ խառնածին այսպես չկողմնորոշված էակներ են, բայց յուրաքանչյուր բավականին այսպես հետարքի ինքը խորհրդաբանություն ունի բարի ու բարու չարի, գնոջ խորամանկության հետ կապված եւ այլն, այսպես հետարքի համար։Որոշ օրինակներ արույց, մետաղից եւ ոսկե ջրած որոշ օրինակներ կան։ Նմանատիպ փոքրիկ տուփեր, որտեղ տեսնենք, հիմնականում խախոտի տուփեր են, պայուսակներ եւ այլն, նմանատիպ գինու կամ կոնյակի սպասքուներ կընթացքում էլի կտեսնենք, եւ սրանք էլի դեկորատիվ ապսեներ են, կարմիրավուն մետաղը որտեղ որ կտեսնենք, բղինձն է, արծաթի գույնն էլ արդեն գիտեք։ Այստեղ նշանավոր եկեղեցի։ Պատկերացնենք, երբ որ մուրճով այսպես հարվածում ենք ըստ մեր նախապես արված նախշի եւ փոս էին գնում, հա։ Ու էլի սպասք ունենք, որը ոսկե ջրած հատվածներուն, ինչպես կարող եք նկատել։ Այստեղ պայուսակներ, դրամապանյակներ, սրանք են շատ հետաքրքիր նմուշներ, որ նշանադրության հենց պայուսակներ են կոչվում, դրա համար այդքան փոքրիկ միայն մատանիների համար են կարելի ասել նախատեսված, վանի արծաթագործության դպրոցին են շատ բնորոշ։ Եվ այս նմուշներն է շատ հետաքրքիր, ասում են, որ սովորություն է եղել տղամարդիկ պատվիրել են իրենց դիմանկարով պայուսակներ կանացի եւ նվիրել են իրենց կանանց, որպես այսպես չգիտեմ, միշտ հիշելու իրենց մասին ինչ որ պատկանելության կամ նմանատիպ խորհրդով։ Անկար
Նարեկացի Մատյան Ողբերգության եւ Խաչո Տուրակովյան Վերք Հայաստանի արդարված են էլի կիսաթանկարժեք քարերով, փիրուզով եւ ալմանդինով։ Այստեղ Չարենցի հայտնի բանաստեղծությունը էլի արծաթեթի թեղի վրա։ Կարպետի տեխնիկա է ծարված, ինչու գորգ չէ կարպետ, ներքևում կխոսենք տարբերությունների։ Կարպետը հակառակողում են։ Հակառակողում են օգտվում։ Տարբերություններից մեկն է, հա, բայց ամենագլխավորի մասին էլ ներքևում կխոսենք, եւ եթե նկատեք, նաեւ ձիուկներ կան իր վրա պատկերված։ Հայկական արվեստում ընդհանրապես, եթե խոսում ենք որևէ կենթանու մասին, ինքը միշտ ոճավորված է, այսինքն 4 ոտք եւ Իրան եւ դա ձի է։ Կարով եւ այլն, այսպես ուզացել են նաեւ ձիուն է տոնի մասը դարձնել։ Այս մեջքի հատվածում ակցվում այսպես ու այսպես վզի դիմացի հատվածից կոչվում է դիմացի հատվածը, որ մոտավոր պատկերացնենք։ Երկուսի կենտրոնը վահանն է։ Սա թե գոտիներ գրել են թե կանայք, թե տղամարդիկ, եւ բացի խորհրդանշական այսպես իմաստներից, նաեւ շատ կիրառելի օգտագործում այսպես նշանակություն է ունեցել, որովհետեւ իտե պետականության բացակայության ժամանակ տղամարդիկ մի ստիպված են եղել զենքով շրջել ու իրենց զենքն են կախել, գոտու դրամապանակներն են կախել, դրամակսակները եւ այլն, եւ այսպես նաեւ շատ հարմար օգտագործելու բան է եղել։ Բացի դրանից նաեւ կնոջ դեպքում օրինակ խորհրդանշում էր եւ ցույց էր տալիս հա նայողին ամուսնացած էր կինը թե ոչ, այնտեղ տարազի մոտ գոքնոցների մասին էլ կխոսեն, գոտի եւ գոքնոց գրող կինը այլևս ամուսնացած էր։ Բացի այդ նաեւ ճարմանդների, որ այս կենտրոնի հատվածներն են կոչվում ճարմանդներ, դրանք որոշ տարածաշրջաններում գորտաձև նաեւ այսպես ոճավորում ուրվագիծ են ունենում, եւ գորտը էլի պատվաբերության խորհրդանիշներից մեկ է, այսինքն պաշտպանում էր հենց անմիջական այսպես սերնդի շարունակականության հետ կապ ունեցող այսպես հատվածը, եւ նաեւ ըստ ամբողջում այս հատվածում են ասում են, որ գտնվում նյարդային կարևոր հանգույցները, քնության ժամանակ երբ որ լարվում ենք, այսպես ըստ ամբողջի ցավ ենք, չէ՞, ունենում, եւ հա դրա մասին մեծը, հա մետաղը, գիտեք, ազնի մետաղները մաշկի հետ շփվելիս էլի շատ այսպես հակա բորբոքային, հա, նշանակություն ունեն, եւ ասում են, որ հենց այդ հատվածի հետ այդպես անմիջական մետաղի հետ շփվում է եւս էլի նշանակություն է ունեցել, եւ այս ամենից հատ նաեւ գոտու շատ մետաղի կամ թանկարժեք հայերի շատ օգտագործումից իմանում էին նաեւ դասային պատկանելությունը մարդու։ Օրինակ ավելի քիչ հնարավորություններ ունեցող մարդիկ սովորաբար գրում էին կաշվե գոտիներ, որոնց միայն կենտրոնի հատվածներ մետաղի լինում, արծաթե կամ ոսկե, այլ նմանատիպ, մոտավորապես պատկերացրեք։ Իսկ ժանյակը ռուսերեն կռուժովա կոչվածն է, եթե հայերեն անունը ծանոթ չլինի, այստեղ կարող եք մոտենալ, արդեն գործիքներն են ներկայացված, բերությունները նկատեք։ Այստեղ մի բան հատուկ բաց եմ թողել, որը հասարակ ասեղն է, ինչու, որովհետև հայկական ժանյակը 90%-ով երևի կարելի ասել ասեղնագործ ժանյակ է, որը այսպես գլուխ գովանություն չլինի, բայց ըստ իս ամենաբարդ ու ամենա այսպես նրբաճաշակն է ստացվում, օրինակ այս մեծ ծածկոցը կարող եք նայել, ամբողջությամբ ասեղնագործ ժանյակ է։ Այսքան ժանյակը որպես տեքստիլի, հա, կտորի այսպես գործվածքի տեսակ միայն հայկական չէ, որպես այդպիսի տեխնիկան, եւ տարբեր ազգեր օգտագործում են այս ներկայացված գործիքները, բայց հայկականը տարբերվում է հենց այդ ասեղի այսպես շատ օգտագործումով։ Այն ախշերը, թե կտորի որակը, օրինակ այստեղ ներկայացված են ուրֆայի ասեղնագործության դպրոցին պատկանող այսպես սրբիչներ, սա սրբիչի երկու ծայրն է, որպեսզի պատկերացնենք ծանրվածը, հա, որտեղ հիմնականում տեսնում եք բնական ուշ կամ բամբակի գործվածք, եւ նկատելի է նաեւ էլի ուսածաղկային հիմնականում հարդարանքը, ու այստեղ մետալյա թելեր են նաեւ օգտագործված, եթե ուշադիր լինեք։ Կենտրոնի նմուշն է շատ էլի ուշագրավ, որովհետեւ ամբողջությամբ մեկ աղջկա ձեռքի աշխատանք է, եւ իր պատմությունը 19 տարեկան լուսընթագ անունով մի շուշեցի աղջկա մասին է, երբ ասում եմ ամբողջությամբ, պիտի պատկերացնեք, որ եւ կտորն էինք գործել հատուկ մաստոցի վրա, թելերը ներկել եւ հետագայում նաեւ ասեղնան գործել, ու քանի որ առաջներում աղջիկները շատ փոքր հասակից պատրաստում էին իրենց հարսանիքին եւ օժիտ էին հավաքում իրենց համար, այսպես ամենից ձեռագործ ասեղնան գործում էին, սա էլի մի օժիտի սրբիչներից է եղել, եւ այստեղ նաեւ կենաց ծառեր կարող եք նկատել, եւ կենաց ծառերը հիմնականում կարմիր եւ կանաչով են, եթե նկատեք հիմնական գույները, որը հիմա ավելի շատ այսպես կարելի ասել փեսայի խաչկապի գոզբանդ կոչվածի մեջ է, հա, պահպանվել, բայց ընդհանրապես հայկական ավանդական հարսանեկան ծեսի ամենակարևոր երկու գույներն են՝ կարմիրը եւ կանաչը,
որ հաջողություն են խորհրդանշում, նաև երկերի մեջ շատ կան կանաչ արև են մաղթում փեսային եւ այլն, որը հաջողության են խորհրդանիչներից։ Եվ հասակ Արազին, աջև ձախ կողմերի նմուշները կնոջ տարազի, ինչպես նկատեցիք արդեն, բարձր հայքի կամ Կարինի Էրզրումի տարածաշրջանի թավիշ է կտորը, թե կապիտը, թե այսպես մուգ կարմիր հատվածները։ Գլխի հարդարանք ունի, որը կոչվում է վարդ, որովհետև մոտիկից եթե նայեք, փոքրիկ ծաղիկներ են ամրացված իր վրա, էլի ասեմնագործ ժանյակով է արված, Կարինի դեպքում տեսեք հունավոր ժանյակ է նաև հանդիպում, որովհետև մինչ այս մեծամասամբ սպիտակ եք տեսել, սպիտակը հիմնականում Վանի դպրոցն է բնորոշ, այսպես վերնահագուստի հատված ունի մուգ կապույտ եւ ամենը այսպես մեծ տեղ գրավող գոգնոցը, որը գոտիների մոտ արդեն հասցրեցինք խոսել, որ հաստում էր գնոջ արդեն ամուսնացած լինելու մասին։ Այստեղ գոտին արծաթե չէ, այլ մետաքսիա թելով գործված, հիմնականում այսպես կարմիր կապույտ կամ դեղին կարմիր համադրություններով է լինում այստեղ։ Նկատեք, եւ ինչն է իրենց ամենա այսպես գեղեցիկ ու կարևոր հատվածը, որ արձանագրություններ են կրում հիմնականում թվականի մասին, այդտեղ 1888 կնկատեք, եւ մյուսների վրա եւս թվական կա, ի թվին 1881 ենթադրենք, եւ նաեւ մաղթանք է գրված լինում ի Վայելումն, եւ հարսիկի անունն է գրված լինում, եւ ով է այս ամենը նվիրում, Սկեսուր Մայրիկը։ Փեսայի Մայրիկը գոտին եւ գոգնոցը հարսանիքի օր այսպես նվիրում էր, եւ այսպես մաղթանք էր նաեւ թողնում, կամ լինում է ի Վայելումն կապողին։ Պարտադիր ավանդույթներ են դրանք։ Հիմնականում հա, գուցե որոշ տարածաշրջաններում չեն եղել կամ այլ ձևով է եղել, հա, որոշ բաներ, բայց սա կոնկրետ Կարինի տարազին բնորոշ, այո, պարտադիր է եղել, կամ ի Վայելումն կապողին, այսինքն կոնկրետ անունը չի եղել, այսի օրինակներ եւս կան։ Այստեղ երկու կողմերում սերմի կամ նշի նմանվող էլի նախշեր կան, որ էլի վտխաբերության սերնդի շարունակականության գաղափարն են կրում, եւ ասեղնագործության հատվածներին, եթե ուշադիր լինեք, բոլորը եզրային հատվածներով են, որը որոշակիորեն ցանկապատի խորհուրդ ունի, այնտեղ կհիշեք չարաճկից պաշտպանվելու հմայիլները, փայտը այսպես կիսալուստանձը, այստեղ էլի նույն մարդն է, հա, նույն մարդով սա գրել է եւ որոշել է իրեն չարաճկից պաշտպանել այս ձևով, հա, ասանագործել է, որպեսի չարը այսպես բաց հատվածներից ներս չմտնի, նույն մարդը նաև պատրաստել է դաղդղանը, նույն մարդը նաև թամզարայը ապարել, որի շարժումների մեջ էլի չարխափան հարվածներ կան, այսքան է այս ամենը այսպես համալիր կերպով, այսպես շատ համադրելի ու տեսանելի է դառնում։ Տարազը, ինչի եմ տոնականը նշում, որովհետև առօրյայում սովորաբար սև հասարակ տաբատ են գրել, սա նախշավոր տարբերակն է, էլի նախշավոր գրպաններ է գրում եւ տրեխներ, այդի կաշվից հիմնականում, գոտու հատված այս դեպքում ասեղնագործված կամ այսպես ձեռագործի որևէ հատված չի գրում, այլ պարզապես լայն կտոր է, կիսաբաճկոն կամ աբա, բնական էլի բուշե կամ բամբակ եւ վերնաշապիկ, այս սև շարֆի նման հատվածը կոչվում է փուշի եւ գլխարկը քոլոս, քոլոսը հաստատ ծանոթ կլինի բառը։ Ֆիդեական գրքերից է շատ ծանոթ այդ տերմինը։ Հեքիաթներից է։ Այստեղ Մարաշի ասեղնագործության օրինակ ունենք, որը Կիլիկիայի քաղաքներից է, եւ հիմա բարեբախտաբար շատ տարածված ասեղնագործության տեսակ է, որ նաեւ ժամանակակից հագուստի վրա շատ օգտագործվում է, գուցե փողոցում այսպես քայլելիս նկատեք, ուրախալի կլինեք արդեն, այսպես խաչաձև հատվածներից է, հա, փոքրիկ խաչիկներից է կազմված յուրաքանչյուր նախշ, ու հիմնականում մուգ, այսպես մուգ կապույտ ջինսանման կտորի վրա է արվում մեծ ազգոցները, գունավոր թելերով, ծաղկավոր, արդեն երկրաչափական նախշերը տարբեր են լինում։ Այստեղ թե կտորի, թե նախշերի գույնը ինչի եմ նշում, որովհետև հենց անմիջապես վերևում տեսեք ճեպ-ճերմակ, հասպիտակ օրինակներ են, եւ հաճախ հակացություն է առաջանում արդյունքը, թե ոնց են այս երկուսն էլ հայկական։ Այդ տարածաշրջանների տարբերությունը հենց դրա մասին է, այս սպիտակը օրինակ այն թափի ասեղնագործության դպրոցն է, որի տեխնիկան թել քաշ տեխնիկան է, այսինքն ըստ մեր նախշի դիտմապ հատ ենք, հա, հանում, կարելի ասել թելերը, եւ հետո նաեւ այդ ցանցի վրա արդեն ասեղնագործում ենք, եւ ունի թել քաշից բացի նաեւ հարթակար, օրինակ այս կենտրոնի հատվածում, որ նաեւ այսպես հարց է, եւ բանում շրջանակում արդեն թել քաշի տեխնիկա, այսպես էլի ցուցադրում են այս ամենամաներները ասեղնագործայինականում սովորաբար գրել։ Միշտ էս ավելի մեծ ցանցերով մաքոք գործիքներ, եթե կհիշեք ասեղի նման ասպես մեծ, որ երկու կողմից էլ անցքուն էր, այդ է մաքոքներ։ Այստեղ այն թափի ասեղնագործության դրոցի սրբիչ է, որի եզրերում էլի ասեղնագործ ժանյակներ կան շրջանաձև։ Սա մասին արդեն խոսել էինք։
ամենաշատ այսպես գերակշռող քույրն է ծեր աչքին դիտանում ամեն բիզնես կարմիրի հետ նա կապվել է այսքան հայտնի որքան կարմիրի հետ կանաչ գույնը ստանում ենք ընկույզի կերևից ոնց այն գործընթաց տեղիոներում ընկույզի կերևը բծում է այսպես մեծ կացայի մեջ եռացող ջրով բրդի բնական գույնի սպիտակ հա կրեմագույն այս այսպես ոչխարի տեսակից գծում ենք կացայի մեջ եթե շուտ ենք անում բաց կանաչ երանգ ենք ստանում եթե մի քանի ժամ թողնում ենք գրեթե շականակագույնի երանգ միջև կարելի է ստանալ ես ստարտին գներ կապածն պրոյեկտը մնացել որտեղ կարմին էր գերակշռում հայկական ազուրիթը ու հայկական մորը ապիկը կապտաքար շրեր լինում կամ ինդիգո կոչվող երկանյութը որը ժամանակիների Հայաստանում հանդիպել է բայց հիմա ցավոք չկա ներգրում են ինքը բույսի խեժ է լինում, որը չորանում է, կարելի է ասել, այսպես գրեթե քարի, հա, նման է լինում, հետո փոշի փոշու են վերածում եւ արդեն ներկելու գործընթացն են գնում։ Դեղինը դեղնածաղիկից են ստանում, անփակելու են այսպես, այս սպիտակներ ու մնացած բաց գույներն արդեն հիմնականում բնական գույներն են վրթի։ Ու մի քիչ նաեւ կփորձենք հասկանալ ինչ անուններ ունեն, ինչի հետ անուններ ունեն հայկական գորգերը, օրինակ սա աստղածաղիկներով գորգին կանվանում, որովհետև կենտրոնի այս նախշերը շատ նման են աստղերի կամ ծաղիկների եւ այլն այցելուներ ունեցել են որ արևի էլ են նման այս երկու այլը։ Սրանց նմանությամբ ընտանիքի նշան է կա, չէ՞, հիմնականում էլի շատ գորգերի չէ, բայց հանդիպում։ Անոնք չեն դից արտահայտություն չեն կարծես նշան, հա։ Եթե ինչ-որ բան ունեք, նոր կնեմ, որ ցտակ հասկանանք ինչի մասին է խոսքը։ Մեծ ընտանիք հայկական գորգերի վիշապա գորգերն են, որոնք գործել են 15-ից 18-րդ դարում մեծամասամբ Սյունիք Արցախում է գնահատվել ավելի շատ։ Բացի օրինակ այս գորգը վիշապա գորգ անվանելուց, վիշապերը իդեպ այս ռանգ են, ուսումնասիրել միջև ջրաբերդ վիշապա գորգ կամ ունենք, չգիտեմ, որոտան օրինակ գորգեր, էլի այսպես այսքան տարածաշրջանների անունով եւս կարելի է գորգի անունը տալ։ Բացի դրանից այդ գորգը նաեւ կարող են անվանել վահաններով, գորգ վահաններով կամ մեդալիոններով։ Այս մեծ երկու կամ երեք այստեղ որտեղ տեսնենք, եթե գրեթե նույն նախշից, հա, գուցե որոշ փոփոխություններ ունենում են, բայց այսպես մեծ հատվածներով որոնք որ կան, վահաններ են կոչվում։ Վահանի այդ հենց արտահայտությունը հիշեք, հետո գորգի ընդհանրապես խորհրդի մասին խոսելիս այդ վահանի ու պաշտպանության մասին էլի կխոսենք։ Իսկ նույն գորգը կարելի անվանել եւ վիշապա գորգ եւ ջրաբերդ գորգ, խնձորես գորգ, վահաններով գորգ եւ այլն այսպես։ Սվաստիկա կոչվածին է նաեւ նմանվում, բայց արդարության համար պետք է նշել, որ այս նշանը աշխարհի ամենահին խորհրդանիշներից մեկն է եւ հանդիպում է թե հայկական ժառանգապատկերներում, թե Անիի դարպասների վրա, սա միայն հայկական տեսանկյունից եմ ասում, էլի համաշխարհային շատ հին հուշարձանների վրա եւս կա, այսինքն կապել էս գորգերը կամ էս նախշը ֆաշիզմի հետ եւ այլն, ինքան էլ ճիշտ չի։ Հայկական գորգերում նաեւ շատ կարեւոր են նմանատիպ եզրագոտիները, որը էլի են նույն ցանկապատի նշանակությունը ունեն, ինչ տարազում եզրային են ասեղնագործությունները ոսկեթել, էլի պաշտպանի նշանակություն ունեն, լինում հայկական միշապագորգեր էլ կան, որոնք այս նմանատիպ երկրաչափական, հա, օցան նման չեն, այլ ավելի այսպես վիշապի թևերի են նմանվում եւ այլն, բայց միևնույնն է հայկականը տարբերվում է այս հենց այդ ոճավորումով, որ ինքը այսպես իրական ու իրատեսական չի, այսպես միշտ ֆորթական կան ոճավոր։ Սա օքսա եւ սա խուրջի, որը գիտեք, էշի ձիու վրա են քակցել կամ մեր ժամանակակից մնացել նույնիսկ մեկը համեմատած ուսապարկերի հետ վեր եւ այլն։ Իրերը տեղը հիմա էլ էլի արդի պայասակներ կան այդ։ Ուրեմն այս գորգը կոչվում է Memlink, մի քիչ տարօրինակ է գուցե ձեզ թվա հայկական գորգի անուն որպես։ Memlink-ը վերածննդի շրջանի գեղանկարիչ եղել ու գեղանկարներում շատ են հանդիպում այն նմանատիպ նախշերով գորգեր, այսպես կերիկներով, աստիճանաձև բարձրացող ինչքո։ Եվ դրանից հետո բոլոր այդ գորգերը, որոնք նմանատիպ նախշով են գործվել, մնացել է իր անունը, այսպես Memlink գորգեր։ Բանջարին դիրամայրը նստած է Հիսուս այսպես գրքին եւ իրենց դիմաց այսպես գորգ է փորված, հա, հայկական, որը նմանատիպ նախշեր ունի։ Հայկական գորգը նաեւ որ գորգի այսպես ընտանի կամ տեսակ, որ կոչվում ենք Holbein, դա եւս գեղանկարիչը վերածնդի շրջանի այսքան նմանատիպ օրինակներ եւս կամ Memlink, Holbein։ Էս նույնն է մեր ամենասիրելիներից եւ կարելի ասել ամենաջերմ նմուշներից մեկը։ Ինչով է ջերմ, որ որոշակի այսպես կարելի ասել հետարքի շեղումներ ունի, հա, կանոնիկ են, հա, այս կենտրոնի վահանները, բայց
շատ ուշագրավ էլի պատկերներ կարելի տեսնել, հա, մկրատ, չգիտեմ, տարբեր շատ տեղերում են, հա, եւ հաճախ ոչ անգամ սիմետրիկ են շարված նախշերը, այստեղ իրենց անուններն են թողել, այստեղ չգիտեմ, ուխտի են նմանեցնում եւ այլն։ Սա փաստում է, որ ընդհանրապես արվեստում կլինի դա գործ, թե ասեղնագործություն, թե փայտ, հայ մարդը ընդհանրապես մարդը միշտ դնում է իր մտքերը, իր հավատալիքները, պատկերացումները, շրջապատող աշխարհը, օրինակ ասեղնագործության մեջ գուցե մեր գյուղում աճում է որևէ ծաղիկ, որը դեղին է, ձեր գյուղում աճում է ծաղիկի կապույտը, հետևաբար մեր ասեղնագործությունները միմյանցից արդեն գոնե թե գույնով տարբերվում են, հա։ Նույնն է այստեղ։ Եվ էլի եզրակոտիներին ուշադրություն դարձեք, այս դեպքում արդեն աստղացեր նախշերով, եւ կարող ենք արդեն արդեն այստեղ այստեղ էլի խորջին ունենք կարպետի խորշածքից։ Պետի տարբերությունների մասին, ինչ մասին հա վերևում ասում էի, այս հատվածում կարող կար մի փոքր ձեռք տալ, այսպես, որպեսզի պատկերացնենք, որ գորգը ունի խավ, ինչի շնորհիվ ունի խավ, տեխնիկայի, որը կարպետից տարբերում է նրանով, որ հիմքի թելերը, այսպես պատկերացրեք, հա, օղահայաց, հեսա կենտրոնական շրջանում, որը գործական հաստոց նաև տեսնելու եք, այսպես թելեր պատկերացրեք, որոնց վրա գորգի դեպքում մենք բրդյա թելը կամ մետաքսիա թելը կապում ենք երկու թելի վրա, կապում ենք եւ կտրում ենք, ըստ իհարկե նախապես որոշված նախշի, որը լինում է, այսպես կարելի է պիքսելների նմանեցնել վանդակավոր թերթիկի վրա, հա, կարելի ասել տեղադրում ենք, եւ յուրաքանչյուր վանդակը մեր մեկ հարկապն է, մեկ հանգույցն է, հանգույցանում ենք, թելը կտրում ենք, կողքի թելի վրա ենք հանգույցանում, կտրում ենք, ու այդպես, այսպես բազմաթիվ շարքերով, այստեղ մի քանի միլիոն հանգույց կա, հա, ամենակիչը, այդ խավը ստացվում է այդ կտրած թելերի շնորհիվ, հա, մենք թելը կտրել ենք, չէ, հետո կողքն ենք ապրել, կտրել ենք, այս բոլորը այդ թելերի եզրերն են, պատկերացրիք, այսպես ինքը շատ խիտ, այսպես շարքերով, հա, հարցեցած, իսկ կարպետի գործվածքը այդ ուղիղ հենքի թելերի միջով, կարպետի թելը այսպես իրենց միջով ուղղակի գնում է, հետ է գալիս, բարձրություն չունի, խավ չունի, հա, այստեղ կարպետին են կարող ձեռք տալ։ Տարբերություններից հիմնականը դա է, էլ ի՞նչն է, դուք որ նշում էիք, կարպետը կարող է երկկողմանի նաև լինել, այո, շատ ճիշտ է, այստեղ տեսեք գորգի նախշը էլի երևում է, բայց խամրած է եւ այլն, հա, գորգը ունի ճիշտ երես, որը խավի երեսն է, իսկ կարպետը կարելի է գործել այնպես, որ երկու կողմը նույն նախշը լինի եւ օգտագործվի որպես պարակ, հույր, ծածկոցներ եւ այլն զանազան։ Եվ տարբերություններից է նաև այն, որ գորգը հնում հիմնականում պատից են կախել, հիմնական դարձան պատից կախելու, այսպես թե ֆիզիկական, թե խորհրդաբանական աշխատանքներ։ Բայց շատ լավ է, որ կախած չլինեն, հիմա նմուշներ չեն կունենա։ Կարպետները պետք չի մտածել, որ այսպես ավելի քիչ արժեքավոր են, բայց որոշակիորեն, հա, կարելի է նաև այդպես հասկանալ։ Հատակինել են փորել կարպետները, որպես զանազան ծածկոցներ են օգտագործել, խորջիններ են, անկողնապարկեր են պատրաստել եւ այլն։ Գորգից եւս խորջիններ կան, հա, խավով գործվածքով, բայց մեծամասամբ կարպետից են, հա, իսկ ինքը այսպես ավելի լայն ու կիրառական նշանակություն ունի, գորգը մեծամասամբ այսպես պատրաստել են, սենց սուրբ ինչ որ հատված ա եղել, սենց կախել են պատից։ Վահանների մասին որ խոսում էինք, հին նկարներում հարսանեկան տեսած կլինեք, որ Արսիփեսայի հետևը գորգա լինում եւ վրան բամբակով որ մատանին։ Ինչ կարող է բամբակով հարապուսակներին, այդտեղ էլ հենց այդ վահանի նշանակությունն է, պաշտպանիչ նշանակությունն է, որովհետև կլինի վրան վիշապ, թե տարբեր այսպես պաշտպանիչ խորհուրդներ, որտիկ հավատացել են, որ իրենց թիկունքը ամուր է։ Ասանագործության դեպքում օրինակ տղամարդու տարազս ասունի, եթե գիշեք, այդտեղ մոռացան խոսել, որ ասանագործությունն եւս էլի պաշտպանիչ նշանակություն ունի, միայն կնոջ այդ եզրերի մասին խոսեցինք, բայց տղամարդու տարազում էլ օրինակ թիկունքն է էլի ասանագործված լինում, կամ սրտի հատվածը։ Կան մարդիկ հավատացել են, որ իրենց այդ ժամանակը եւ մտքերը, որոնք իրենք ծախսում են այդ բանը ստեղծելու վրա, կլինի դա ասանագործել, թե գորգը գործել, որը տևում է, չգիտեմ, 6 ամիս, 1 տարի նայած, հա, քանի հոգով են աշխատում, այդ ամենը փոխանցում են, հետեւաբար ինքը դառնում է չափազանց թանկ ու այսպես սրբազան բան, տվյալ ընտանիքի համար ու նաեւ սերնդեսերունդ փոխանցում են, գիտեք, որ գորգեր կան։ Ու նաեւ բացի այս խորհրդանշական, խորհրդաբանական իմաստից, նաեւ ջերմա մեկուսի չէ եղել, հա, գորգի տակ է պահել, այլ ասեմ սենյակը, այդ պատճառով եւս նաեւ պատից կախել են։ Այդպես, զայլելի կարպետ, այստեղ ընտանեկան կարպետ ենք իրեն անվանում, երբեմն, որովհետև կարծես ծակուկների հետ պատկերված լինեն, եւ նաեւ հայ, եւ նաեւ ինքը երկու մասանի է,
բախտի ճանապարհին եւ այլն քանոր շատ ծանր է եղել, կիսել են, բաժանել են երկու քիլոջ միջև, հետո իրենք հանդիպել են, միացրել են եւ այլն, հական նման տիպ պատմություններ եւ կարող է լինել կարգինել կարպետի հետ կապված եւ նաեւ կարող է լինել, որ ընտանիքում մեկ գորգագործական, հա, կարպետի այսպես հաստոց լիներ, բայց երկու աղջիկ լիներ, մեկ ընդհանուր գործային, օրինակ, չգիտեմ, կիսեին տան երկու աղջիկ, այսպես օժիկի մերձն էին եւ այլն, այսպես տարբեր տարբերակներ կարող են լինել։ Կիսած կարող ուտ քանի ես կողմի վրա եմ սա մասին պատմեմ։ Սա Գուհար Գորգի, այսպես ընտանիքին է պատկանում։ Գուհարը այն աղջկանունն է, որը նմանատիպ նախշով առաջին գործն է գործել 1680 թվականին եւ արձանագրություն է գրել։ Ես Գուհարս գործեցի այս Գորգը եւ այլն եւ այլն, դրա համար այսպես ինքը էլի վիշապա Գորգի, կարելի ասել, մեծ ընտանիքով վիշապների մեջ է էլի մտնում, այսպես շատ լինենք էլի գլուխներով։ Եվ արձանագրված գորգերի մասին, հայկական ամենահին արձանագրված գորգը, որ հիմա Վիեննայում է պահվում, Եռախորան է կոչվում, թվականը մտքից ծրել է հեսակասան Վերկեն, 13-րդ դար, 1206 թվականի, եթե չեմ սխալվում։ Կիլիկիայում գործած կլինեն։ Այ դեղ տարածաշրջանի մասին ես բայն հստակ բան չեմ հիշում, բայց եթե անգամ, հա, այսպես վիճում են հայկական գորգագործությունը արդյոք հին է թե ոչ, համենայն դեպս ֆիքսված գոնե թե ունենք, հա, 13-րդ դարի, որը հայերեն արձանագրություն ունի, դրանից ուտ էլ իհարկե ունեցել են, բայց ամեն դեպքում եթե այսպես հստակ փաստարկներ պետք լինեն, դա ունենք եւ ունենք։ Աշխարհի ամենահին գորգն էր իրականում հիվարկածներից, ըստ վարկածներից մեկի հայկական, որը կոչվում է Պազիրիկ, պատկանում է մեր թարգմանությունից առաջ 5-րդ դարի։ Պազիրիկ Լեռնային Ալթայի Պազիրիկ ուրգանից է գտնվել, այդտեղ դամբարան է եղել, որը կողոպտելու այսպես արդյունքում բարեբախտաբար գողերը չեն հասկացել, հա, գորգի արժեքը եւ թողել են ինքը այդպես երկար տարիներ, 2000 մոտավորապես, հա, տարի 1949 թվականին է գտնվել, սառույցի մեջ է մնացել, դրա համար պահպանվել է։ Այի, ինչքան գիտեմ ինքը, բայց վնասված է, այնտեղ շատ։ Դե, իդեալական միջակայքում չի, բայց կտորները, որովհետև այլի պահվում է իրանից առանձին, ոնց որ մի պատի վրա հավաքած լինի։ Հիմա Պետերբուրգում է, Հայերմիտաժում ցուցադրվում։ Ինչի են ասում, որ ինչի է ըստ վարկածներից մեկի հայկական, որովհետև գործված է կրկնակի հանգույցով, որ նոր ասում եք, հարկապեն կանում կտրում ենք, դա այդ հանգույցի տեսակն է, հայկականը մեծ ամասամբ կրկնակի հանգույցով է արված, որը շատ ամուր է, ինչի շնորհիվ ինքներ էլ արդեն տեսակ իմացա, քանի 100 տարիներով պահպանվել են հայկական գորգերը, եւ երկրորդը որթան կարմիրի արկայությունն է, որը տվյալ ժամանակում միայն Հայաստանում է հանդիպել, հայկական այսպես լեռնաշխարհում, եւ ասպուրականի տարածաշրջանին է բնորոշում գործված լինելու, այսպես որպես տեղան։ Դել այդպես։ Ինչ այժմ եթե հասցրել եք նկատել, 2-3 կամ ավելի եզրակոտիներ են ունենում հայկական գորգերը, այստեղ շատ եզակի է, որ ընդհանրապես այս մեկ պաշտպանիչ եզրը ունի, եւ նմանատիպ հայերեն մեծատար տ-ի կամ էս-ի նման ող նախշերը եւս վիշապների հետ են կապվում եւ նմանեցվում, եթե նկատեք, էլի այսպես գլուխ եւ պոչ կարծես լինի այսպես իրար հակառակ։ Մի նաեւ գորգի հայտնի մասնագետ կա, ըստ որի հայերեն տ-տարի է սա նմանվում եւ խորհրդանշում է այսպես տեր բառի առաջին որպես սկզբնատառը օգտագործում, այսինքն ինքը ասում է, որտեղ որ նմանատիպ էսաձև նախշեր կան, կարելի է հայկական գորգ համարել, բայց դա եւս էլի շատ միջինքի այսպես տեսակներից մեկն է։ Այստեղ կենաստաղը գորգ ունենք Վայքից, Հայոցունից։ Եվ այս կենտրոնական հատվածում հայկական ավանդական տան, ինչպես կարելի ասել, կրկնօրինակում է որոշակի օրեն, որտեղ կա գորգագործական հաստոցը կամ տորքը, իրար հետ այսպես հեշտ կարող եք հիշել գորգ եւ տորք։ Բրթյաց նաեւ շատ էլի խորհրդաբանական իմաստ ուներ, որովհետեւ ընթացքում արդեն նկատեցիք արևի, լուսնի, ընդհանրապես տիեզերական պատկերացումների հետ ինչքան է կապված թե մարդու հավատալիքները եւ թե բնականաբար ինչը որ արտանոր արտացոլվել է, ոչ միայն իրականը, հետանոսական շրջանից նաեւ շատ-շատ բաներ փոխանցվել են, քրիստոնեական մեկնաբանություն են ստացել, բայց Քրիստոսին նաեւ ոչ միայն տոների մեջ, Քրիստոսը նաև արևի հետ շատ էլի պատկերվում է եկեղեցական անգամ իրերի վրա, այսինքն դա արևը, լուսինը, այդ եզերքի պաշտամունքը միայն այսպես կրոնական չի։ Այստեղ նաև ինչի, որովհետև միակ բաց հատվածն է եղել եւ տիեզերքի հետ կապի հատված է այստեղ համարվել, այս կենտրոնի թաների շուրջ եւ հազարաշենի տակ գտնվող հատվածը, եւ այդ պատճառով նաև մեր այս նմուշն է տեղադրված այստեղ, որովհետև մենք իրեն անվանում ենք
Ների երազանքներ կատարող աթոռ է, այնպես որ կարող եք դուք նստել, երազանք պահել, լուսանկարվել, եթե կուզենալ։ Այստեղ էլի իվայելում են նստողի 1979 թվական գիշեր, այն գոտիների վրա իվայելում են կապողի կամ հարսիքյանը եղել են, այո, այո։ Երազանքները սա հայրենիք հետ են գարված։ Սա էր արվեստների թանգրանը, որտեղ պահպանվում էր մի մեծ ազգային ժառանգություն։ Այցելեք թանգրաններ, դրանով իմացեք ձեր ազգի պատմությունն ու մշակույթը, հաստատ չեք կորցնի ոչինչ։